Կրեմլը հայտարարել է Ռուսաստանի եւ Ադրբեջանի զինված ուժերի Իսկանդեր Բեկորների վերաբերյալ երկխոսության մասին։ Ռուսաստանի եւ Ադրբեջանի զինված ուժերի միջև սերտ երկխոսություն է ընթանում Լեռնային Ղարաբաղում Իսկանդեր M հրթիռային Բեկորների հայտնաբերման վերաբերյալ Բաքվի տեղեկատվության հետ կապված թեման։ Այս մասին լրագրողներին հայտնել է Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Ինչու է Ռուսաստանի Դաշնությունը հայկական կողմից Իսկանդերի հնարավոր արձակման թեման քննարկում Բաքվի հետ շրջանցելով Հայաստանը։ Մեջտեղ խնդիրը ոչ թե համագործակցել չկարողանալն է, այլ այն է, որ Նիկոլ Փաշինյանի քաղաքականության պատճառով Հայաստանի ինքնիշխանությունը, սուբյեկտայինությունը ընկել են արդեն որպես ինքնուրույն խաղացող Հայաստանը չին կարողան։ Այդմեն Ռուսաստանը Ադրբեջանի հետ է քննարկում Հայաստանի հետ կապված հարցերը։ Պուտինի եւ Ալիևի միջև զրույցը տեղի ունեցել ապրիլի 8-ին, քննարկվել է Լեռնային Ղարաբաղի շուրջ տիրող իրավիճակը։ Նիկոլ Փաշինյանը իր հարցազրույցներից մեկում հայտնել էր այն մասին, որ պատերազմի ժամանակ Իսկանդերները կամ չեն պայթել, կամ պայթել են 10%-ով։ Մոսկվան արձագանքելով սրան հայտնել էր, որ Իսկանդեր հրթիռային համակարգերից ոչ մեկը չի օգտագործվել Ղարաբաղյան հակամարտության ընթացքում, ինչպես շեշտել է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը, հրթիռների զինամթերքի ամբողջ պաշարը գտնվում է Հայաստանի զինված ուժերի պահեսներում։ Սակայն ավելի ուշ Ադրբեջանի ականաձերծման գործակալության ներկայացուցիչը հայտնել էր, որ հայկական կողմը 2020 թվականի Արցախյան պատերազմի ընթացքում օգտագործել է Իսկանդեր հրթիռային համալիրները եւ հրապարակել լուսանկարներ, որտեղ երևում են համապատասխան տարբերակիչ համարով Բեկորները, որոնք պատկանում են Իսկանդեր հրթիռային համալիրին։ Խնդիրն այստեղ ամբողջությամբ հակառուսական դաշտում է, հա, այսինքն այդ մեսիջները ուղղված են Ռուսաստանին, ուղղված են իմիջին այդ թվում։ Իհարկե խիստ մտահոգիչ է, որ այս ամբողջ պատմությունը սկսվեց Նիկոլ Փաշինյանի հայտարարությունից եւ պաշտոնական Երևան։ Հայաստանին դուրս թողնելու այս տենդենսը, հա, եւ Ռուսաստանի հետ խնդիրները մեր ունեցած միայն Իսկանդերի հետ պատմությամբ չի, հա, սահմանափակվում։ Մենք այստեղ ընդհանուր ամբողջությամբ լուրջ խնդիրներ ունենք եւ 2.5 տարի շարունակ այս խնդիրները հետևողականորեն աճել են։ Կարող ենք բազմաթիվ օրինակներ բերել եւ բոլոր այդ օրինակների արդյունքն է այն, ինչ հիմա ունենք մենք հայ-ռուսական հարաբերություններում։ Եվ իհարկե մտահոգիչ է, քանի որ Ռուսաստանի Դաշնությունը մեր ռազմավարական դաշնակիցն է, մեր գործընկեր պետությունն է, խիստ մտահոգիչ է, որ մենք երկխոսելու այդպես խնդիրներ ունենք, հա, այս դաշտում։ Իհարկե սա մտահոգիչ է։ Փորձագետը նշում է, հայ-ռուսական հարաբերությունները վերամեկնարկի կարիք ունեն։ Ներկա պահին հարաբերություններում նկատվում է սառեցում, իսկ ներկայ ստեղծված իրավիճակում դա անթույլատրելի է։ Լուիզա Սարգսյան, Մարի Մանուկյան, Arm News.